Տիկին Մանթևոսյան, ինչու պետք է թույլ չտրվի Վաղարշապատում իշխանության հաղթանակը։ Նախ նշեմ, որ շատ կարևոր ընտրարշավից առաջ ենք եկել Վաղարշապատ։ Իհարկե մեր շարժմանը, գաղափարախոսությանը հավատարիմ մենք եկել ենք ուխտագնացության Մայր Աթոռ Սուրբ Էջմիածին, բայց քանի որ նախընտրական արշավ է, պետք է ասեմ, որ նախ շատ կարևոր է մարդիկ մասնակցեն, մասնակցելիության թիվ ապահովեն, որովհետև երբ որ քաղաքացին չի գնում ընտրության, այսպիսով եւս մեկ անգամ իշխանության ջրաղացին, մեղմ ասած, ջուր է լցնում։ Իրենց հիմնական խաղաթուղթը դա մասնակցելիության ցածր լինելն է ընտրություններին, ու երբ որ մենք ապահովում ենք բարձր մասնակցելիություն, իշխանությունը, մեղմ ասած, այստեղ չի կարողանում իր խաղաթղթերը օգտագործել։ Իսկ ինչու է կարևոր հաղթանակ ունենալ, ընդդիմության հաղթանակը Վաղարշապատում, որովհետև սա եւս մեկ անգամ ապացուցելու է, որ իշխանությունը արդեն կորցրել է իր իսկ վարկանիշը։ Այդ դեպքում կա այնպիսի թեկնածու, որը հնարավոր է այստեղ հաղթանակ տանի իշխանության ներկայացուցչին։ Դուք տեսնում եք նման մարդու այստեղ։ Բոլոր այն թեկնածուները, ովքեր դեմ են իշխանությանը, հանդես են գալիս ընդդիմադիր թեկնածուներ, ունեն ռեալ հնարավորություն դառնալու ընդդիմության ներկայացուցիչը, ու մենք սատարում ենք բոլոր այն թեկնածուներին, ովքեր դեմ են ներկայիս իշխանությանը։